Svet má teda. Ես այս սկզբնական շրջանում Արցախում էի գտնվում, Ստեփանակերտում. Ամենաահավոր տպավորությունը թողնում էին այդ դրոնները. Այսինքն իրենք արդեն օգտագործում էին այն տեխնոլոգիան, որի դեմ մենք պիտի պաշտպանվենք, բայց մենք պաշտպանված չենք, որտեղ հիմարություն էինք արել զենք գնելիս, չենք պատրաստվել այդ պատերազմին։ Անցավ մի քանի օր, զինվորական ղեկավարություն, ղեկավար եզրակացության, որ պետք է ամեն ինչ անել, կանգնացնել պատերազմը և գնալ բանակցությունների։ Ոնց որ դա արվեց քարոյա պատերազմում, Ադրբեջանը երբ գնալ արդեն հետ է նահանջում, ինքը մոտ գնալ արդեն հետ է նահանջում, ինքը Մոսկվայի միջոցով կարողացավ կանգնացնել պատերազմը, ինքը Մոսկվայի միջոցով կարողացավ կանգնել պատերազմը։ Ոչ մի ձևով պատերազմը չկանգնացվեց։ Եթե այդ ժամանակ պատերազմը կանգնացվեր, մենք մի քանի հազար զոհ չէինք ունենա և տարածքների մի զգալի մասը մեր ձեռքում կմնար։ Չարվեց այդ բանը։ Դա ինչ է, չեմ ասում, դա դավաճանություն է, թե անխելքություն։ Կամ դա հիմարություն է, կամ պետական մտածողություն չունենա, կամ դավաճանություն, ընտրեք, որը ուզում է։ Այդպիսի մարդը կարա լինի պետության ղեկավար։ Ստորագրվեց պայմանագիր։ Ըստ որում, որ պատերազմը պետք է կանգնացնի, մի հատ շատ տարօրինակ բան տեղի ունեցավ։ Երեք նախագաները, որոնք իրար հետ չունեին, Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչարյանը և Սերժ Սարգսյանը, իրար հետ միավորվեցին։ Միավորվեցին Արցախի երկու նախկին նախագաները, Արկադի Ղուկասյանը և Բակո Սահակյանը։ Մտան Նիկոլի մոտ, իրար հետ խոսեցին, այսինքն իրենք ասում էին պետք է կանգնացնել, ոչ մի բան, ոչ մի բան, ասում էին, ես ստորագրեմ հողերը հանձնելու և կայտարակ լինեմ, ինչ Զավակյան ասեմ, այդ նույն հողերը տվեցիք, դեռ մի քանի հազար հոգի մարդեն կորցրեցիք, բայց Զավակյան չէ։ Պատերազմի նույնիսկ է թուղթը, որ ստորագրված է, չէ։ Միանգամից երևում է, որ Հայաստանի կողմից ստորագրողը ոչ հոգի է մեջը դրել, ոչ փորձել է ինչ-որ մի բան անել, այնքան հիմար բաներ կան Հայաստանի մասին գրած, որոնք կարելի էր կանխել, որտև Ադրբեջանը չնայած խախտում էր, բայց Ադրբեջանը ինքը արդեն գտնվում էր եզրի վրա, իր մոտ էլ մեծ խնդիրներ էին առաջանում, ռազմական, ներքին բնակչության հետ կապված, ազգային փոքրամասնությունների հետ կապված, ոնց որ գիտես ինչ լինում են տենց մարդիկ, իրա տան մի քառակուսի մետրը հարևանը վերցրեց, բահը ձերը կվերցրի, կգնա գլուխը կխտի։ Իսկ հազարավոր կիլոմետրներ տալիս ես առանց մի անգամ հակաճառելու։ Բայց Զավակյանությունը շարունակվեց, այս պայմանագիրը կնքվեց, այս պայմանագիրը հայտարարություն։ Այդ հայտարարության առաջի կետում գրված էր, որ Քելբաջարը տալիս են, Լաչինը տալիս են, իսկ մյուս տեղերում զորքը կանգնում է այն տեղում, որտեղ որ կանգնած է։ Մենք Զանգենանում երկու բատլիոն 15 կիլոմետր առաջ էին։ Այսին Սյունիքը, ոչ մի Սյունիքի ոչ մի տեղ սահմանի մասին էր խոսքը գնում, այլ խոսքը գնում էր դերհսկական մի հատ տարածք Ադրբեջանից, որ գտնվում էր մեր ձեռքում։ Նիկոլ Փաշինյանը հրամայեց, որպեսզի զորքը հետ նահանջի, և զորքը հետ նահանջեց, և մենք հիմա ունենք խնդիրներ արդեն Սյունիքի սահմանների վրա։ Եթե որ մարդիկ կան ասում են, որ ինձ ասում են, որ կան մարդիկ, որ Նիկոլի կողմ են, ես ուզում եմ այդ մարդկանց հետ, ես ուզում եմ հասկանամ, իրանց ուղեղի մեջ ինչ է դրված։ Այնպես մի մարդ, որը 2.5 տարվա ընթացքում ոչ մի պետական ճիշտ որոշում չի ընդունել, մեր երեխաներին տարելա դրելա դանակի տակ, սերի տակ դրել, մեր տարածքները չարթել, Հայաստանը դարձել է երկրորդական պետություն։ Իսկ ձեզ ասեմ, դուք իզուր եք, եթե կան մարդիկ, որ մտածում են դելա, ոչ Արցախը տվեցինք ազգային հարցը, բայց կենսական տեսակետից հիմա ճանապարհ կբացի մի քիչ կարուսանան, սուտ է։ Ես չեմ իմանում աշխարհում միակ թույլ պետություն, որի ժողովրդի կենսամակարդակը բարձր լինի։ Ինչ կանել արդար ներսում բաշխում տեղի ունենա։ Պետությունը թույլ է, եկամուտները քիչ են, բոլորը աշխատեն։ Պետությունը հզոր է, եկամուտները մեծ են,
Նույնիսկ ոչ ճիշ, ոչ հավասար բաժանելու դեպքում, ելի նույնիսկ ամենացածը եկամուտ ունեցողը բավարար վիճակում է գտնվում։ Հույս ունենաք, որ թույլ երկրով դուք լավ եք ապրելու, վատ եք ապրելու։ Մինչև երկիրը ոչ ճիշտ կանգնի, չի ստացվում, որ լավ ապրեք։ Ինքնախապեյությամբ չզբաղվեք։